հարգելի քաղաքացիներ, տեղի է ունեցել ավտոպատահար եւ ընկերությունը որոշում է կայացրել ձեր գույքային վնասները հատուցելու մասին։ Այդ դեպքում որպես ԱՊԱ հատուցման եղանակներ դուք կարող եք ստանալ համապատասխան գումարը կամ ընտրել ապահովագրական ընկերության ներկայացրած ցանկից որևէ վերանորոգող կազմակերպություն, որը կվերականգնի պատճառված վնասը։ Հիշեք, որ վերանորոգող կազմակերպությունը իր կատարած աշխատանքների համար տալիս է համապատասխան երաշխիքներ։